Այո, աս ամենը չուր եղավ։ Եկեղեցական արարողություններից բացի օրեր առաջ չեղարկել է նաև հայկական մշակութային միություններից մեկի հոկտեմբերին պլանավորած միջոցառումը։ Նյու Ջերսիի հայկական պրեսբիտերական եկեղեցին նորից վերադարձել է առցանց աշխատանքին, ու այս անգամ պատճառն ամենևին էլ կորոնան չէ։ Ասել եկեղեցին չուրով գնաց տեսնել, որ լցված է։ So as խալին հանեցինք։ Եկեղեցու գլխին այս փորձանքը սեպտեմբերի սկզբին Այդա փոթորիկն է բերել։ Նիկայնիլյանը պատմում է, մի քանի օր միայն կուտակված ջուրն են մաքրել։ So խալիները պետք է փոխվին, բադերը պետք է փոխվին, insulation-ը պետք է փոխվի, ասի մեր եկեղեցին մեծ սենյակն է, okay, our sanctuary, I think they. Եվ ամեն բան պետք է փոխվի, աթորներ նա փյուները, չեմ գիտեր ինչպես գսենք փյու հայերենով, բայց փյուները նա փորովին թրջվեցան, և քյուվ պիտի լան, ամեն բան քյուվ պիտի լա, պետք է հանվի, պետք է փոխվի։ So խալիները հանեցինք, ամեն բան բադեր նա կոնե երկու ոտքի չապ հանեցինք, insulation-ն ալ հանեցինք, և ամեն բան պետք է նորոգենք։ Փոթորկից մի քանի շաբաթ անց վնասը չափել են ու գնահատել, մի քանի տարի առաջ էին եկեղեցին հիմնովին վերանորոգել, ամեն ինչ ջուրը սրբեց ու տարավ։ Փոթերը կարիքն է, գնաց տեսնել, որ ասի մեր պատվելին office-ն է, okay, asial yerchakhumpin senyagne. Նիկայնիլյանն ասում է, եկեղեցին ջրհեղեղների հետևանքով տուժվել է, սակայն սա ամենամեծ աղետներ։ Աղոթասրահը, աշխատանքային սենյակները, խոհանոցը, ամեն հատված վերանորոգման կարիք ունի։ Աս մեծ սենյակն ալ գիրագլորիա դպրոցի պաշտամունքները գնենք, հոս վերջը դասարանին մեջ գերթան բզդիկները։ So, ասենք թե ամեն բան virtual պետք է մնա, մինչև որ ասպորը շիտկվի։ Ասում է, 18 ամիս սպասել էին, որ վերջապես առցանց դասերին հրաժեշտ էին, բայց եղածը եղածը։ Ըստ Նիկայնիլյանի, պատմությունը կարող էր ավելի վատ վերջաբանով ավարտվել։ Նյու Ջերսիում ու Նյու Յորքում Այդայից հետո շատ վայրերում նաև մարդկային կորուստներ արձանագրվեցին։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի Ձայն, Նյու Յորք։